Պարոն Սամասյան, նշեցիք, որ 65 միլիոն տրվում է ավիացիայի կոմիտեին։ Ուզում հասկանամ, Հայաստանի ավիացիան վերջը Եվրոպայի սև ցուցակից երբ է դուրս բերվելու, որը հայտնվել է այնտեղ Տաթևիկ Ռևազյանի օրոք, և դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը ինչքան պոտենցիալ շահույթ է կորցրել, որ հայկական որևէ ավիաընկերություն Եվրոպա չի թռնում։ Վերջերջո հասկանում ենք, որ Ռուսաստանի դեմ սանկցիաների պատճառով Հայաստանով Ռուսաստանից դեպի Եվրոպա և Եվրոպայից դեպի Ռուսաստան ինչքան ուղևորը անցնում Հայաստանով և ինչքան փող է կորցրել Հայաստանը քաղ ավիացիայի այդ ժամանակվա ղեկավարության գործունեության արդյունքում։ Առաջի հարցը դա է, երկրորդ էներգետիկայի հետ կապված, ատոմականի հետ կապված որևէ նոր զարգացումներ կան, թե չէ, որովհետև բազմ այո, նոր ատոմականի և նաև գործող ատոմականի գործունեության ժամկետի երկարացման հետ կապված։ Դեռևս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ավիացիայի հետ կապված մենք այս սև ցուցակում հայտնվելուց ի վեր իրականացրել ենք հետևյալ աշխատանքը, փորձել ենք նախանշել այն կետերը, որոնք հիմք են հանդիսացել ավիացիան սև ցուցակում հայտնվելու, և այդ կետերը, եթե մի քիչ ավելի պարզ ասենք, 41 կետ է, այսինքն այսպես ասած 41 թերություն։ Ես կարող եմ հիմա հայտարարել, որ 40 թերությունը վերացված են, իսկ 1 թերությունը կավարտվի, այսպես ասած, այդ թերության վերացումը դեկտեմբերին։ Ինչի մասին է խոսքը, մենք ունենք հատկապես մեր գլխավոր խնդիրը, այստեղ եղել է տեսուչների, մասնագետների պակասը, և այդ պակասը մի մասը մենք լրացրել ենք արդեն, և ևս մի քանի մասնագետ ունենք, ովքեր հիմա վերապատրաստման փուլում են, դասընթացների են, և վերապատրաստումը կավարտվի դեկտեմբերի կեսերին։ Հաշվի առնելով, որ մենք բավական մոտ ենք արդեն, որ կարողանանք դիմել գործընկերներին, Եվրոպական Միության ավիացիոն գործընկերներին, որպեսզի դիտարկեն, ուսումնասիրություն անեն և մենք սև ցուցակից դուրս գանք, մենք արդեն հոկտեմբեր ամսին նախաձեռնել ենք այդպիսի պրոցես, այսինքն դիմել ենք գործընկերներին, որպեսզի կազմենք այն աշխատանքային պլանը կամ գրաֆիկը, թե ինչ փուլերով պետք է անցնենք, որպեսզի փաստվի, որ այդ թերությունները վերացված են և հայկական ավիացիան դուրս գա սև ցուցակից։ Մենք նոյեմբերի 13-ին ունենք Եվրոպական գործընկերների հետ նշանակված աշխատանքային այդպիսի տեսակապով խորհրդակցություն, որի ժամանակ կձևավորվի այն ճանապարհային քարտեզը, թե որ քայլերից հետո որ գործընկերը ինչ պետք է անի, որպեսզի այս պրոցեսն անցնենք և ավարտենք։ Ես շատ հույս ունեմ, որ մենք խնդիրները հիմնա վերացրել ենք կամ նշեցի վերջին խնդիրները վերացման ճանապարհին ենք, այդպիսի հույս նաև տալիս է ինձ, որ այս ընթացքում մենք նաև 24 թվականի սկզբին ունեցանք ԻԿԱՕ-ի աուդիտ Հայաստանում անցկացված, ԻԿԱՕ-ն ավելի բարձր մարմին է, քան այն մարմինը, որ եվրոպական մարմինը, որ մեզ ստուգումներ իրականացրել, և ԻԿԱՕ-ի ուսումնասիրությունները արձանագրումը ցույց տվեց, որ մենք բազմաթիվ թերություններ վերացրել ենք, դա մեզ հույս տվեց, որ մենք բավական մոտ ենք և այս պրոցեսը սկսել ենք։ Եթե ամփոփեմ, մենք արդեն դիմել ենք գործընկերներին, որպեսզի միասին պրոցես սկսենք, և առաջիկա ամիսներին կան գործընկերները մեզ մոտ որոշակի ուսումնասիրություններ իրականացնեն, որի արդյունքում էլ այդ պրոցեսը տեղի կունենա։ Ինչ